Շնորհակալություն, Տիկին Վարդապետյան, երկու հարց ունեմ։ Ընթերցեմ կարճ բանը 12-րդ էջում է ձեր միջնորդության։ Հատկանշանական է, որ թեև Հովիկ Աղազարյանը հերքել է իր կողմից ՀՀ սննդամթերքի անվտանգության եւ տեսչական մարմնի իրավասու պաշտոնատար անձի հետ հիշյալ հարցի կապակցությամբ որևէ զրույց կամ պայմանավորվածություն ունենալու հանգամանքը այնուամենայնիվ պարզվել է, որ Հովիկ Աղազարյանը զանգել է։ Այսինքն, եթե ինձ հարց են տվել, որ դուք այս թեմայով խոսացել եք պաշտոնատար անձի հետ, ես ասել եմ ոչ, եւ հետո դուք հետագայում պարզվել է, որ ես իրան զանգարել եմ։ Սա ուղիղ նշանակում է, որ եթե զանգել եմ, ապա այդ մասին եմ խոսել։ Մի հարցս, երկրորդ հարցս, Տիկին Վարդապետյան, որ դուք ասում եք մի վարույթից մի մաս առանձնացրել եւ ուղարկում եք դատարան։ Բայց այստեղ չի խախտվում արդյոք իմ պաշտպանվելու իրավունքը, իմ համանդրական անձնամխելիության այսպես կոչված հանգամանքը։ Եվ կներեք հազար անգամ ներողություն, երբ որ դուք ասում եք սուտ է ասում, դա դատախազը կարա այդպիսի արտահայտություն անի։ Պարոն Աղազարյան, դուք ճիշտ եք ասել, որ ՍԱՏՄ պաշտոնյային չեք զանգել։ Դուք ճիշտ եք ասել, որ ՍԱՏՄ պաշտոնյային չեք զանգել։ Ճիշտ եք ասել։ Ոնց չեն հարցրել։ Հարցաքննության արձանագրության մեջ երևում է։ Տիկին Վարդապետյան, ինչ չեն հարցել զանգել եք, թե չեք զանգել։ Անջատեք պարոն Աղազարյանի։ Ձեզ հարց է տրվել, կապ հաստատել եք, խոսել եք, դուք ասել եք ոչ, հերքել եք փաստը։ Ոյ։ Դե դուք ասեք չէ, քրեական վարույթով եւ լավա տեսաձայնագրվում են հարցաքննությունները, այդ հստակ է, բայց ձեր երկու հարցերի պատասխանն էլ ոչ է։ Ոչ, ուղիղ չի նշանակում, թե դուք ինչ եք խոսել։ Բայց այդ ձեր խոսակցությունը պարզելու համար ձեզ պետք է առերեսել։ Իսկ առերեսման մասով մեզ պետք է, որպեսզի մենք կարողանանք ձեզ մեղադրանքի շուրջ հարցեր տանք։ Իսկ որպեսզի հարցեր տանք, ձեզ պիտի կարգավիճակ տանք։ Էսա։ Եվ դրանից հետո նոր արդեն հստակ կարելի է հասկանալ, որ մեկը ինչ է խոսել։ Իսկ ինչ վերաբերում է, թե մենք ձեր պաշտպանության իրավունքը խախտում ենք, թե ոչ, չենք խախտում։ Բոլոր վերաբերելի փաստաթղթերը անջատված վարույթում կան։ Մենք չենք սահմանափակում այդ փաստաթղթերին ձեր հասանելիությունը։ Մենք սահմանափակված ենք քրեական հետապնդման ժամկետներով, եւ քրեական հետապնդման ժամկետները լրացել են, նախաքննությունն ավարտվել է, ուղարկում ենք դատարան։ Արձագանք։ Այսինքն այդ դատարանում դատական նիստերի ժամանակ ես որպես կողմ կարող եմ մասնակցել, ես դա ուզում հասկանալ, պաշտպանում եմ իրավունքը հարցեր տամ եւ այլ, ես դա ուզում ճշտել եք։ Այն մի վարույթով։ Այդ որ առանձնացրել եք։ Չէ, դուք ինչ կողմ եք այդտեղ։ Այս Տիկին Վարդապետյան, խնդրում եմ, պարոն Աղազարյանը կավարտի հարցը կպատասխանի։ Հարցի իմաստը հետևյալն է, ես ճիշտ եմ հասկանում, էլի, որովհետեւ պետք է դատավարությունը լինի եւ ինչ-որ մեկը այդ դատավարության ընթացքում ինչ-որ մեկի նկատմամբ ապացուցի, որ ինքը կաշառք առաջարկել է։ Եվ դատարանը որոշի, որ այո, այս մարդը կաշառք առաջարկել, իրան դատապարտենք 1 տարի ազատազրկման, ենթադրենք, բայց ես այդտեղ բան չունեմ ասելու անելու, այդ եմ ուզում իմանամ, էլի։ Պատեցիք հարցը։ Խնդրեմ Տիկին Վարդապետյան։ Պարոն Աղազարյան, դուք նախաքննությունում եք դեռ, նախաքննությունում վարույթ ունեք։ Երեք խոստանում եք, որ նախաքննությունում եք ապացուցելու ամեն ինչ։ Հիմա ուզում եք գնաք այն մի վարույթով, չգիտեմ ինչ կարգավիճակով ներգրավել չեք կարող։ Ձեր վարույթը նախաքննության փուլում է։ Այն մի վարույթը անջատվում ու ուղարկվում է դատարան։ Դուք ձեր չվերաբերող վարույթով ինչ գործ ունեք դատարանում։ Հարգելի գործընկերներ, հիշեցնեմ, որ քննարկում ենք Տարոն Մարգարյանի վերաբերյալ միջնորդությունը եւ հաջորդը հարց կուղի Վլադիմիր Վարդայանը, համեցեք։